Alo. Գոհար? Լիդ. Գոհար ջան, երեկ Արամս նենց ոգևորված էր, ասաց, որ շատ լավ է անցել։ Նենց ուրախ եմ։ Գոհար? Լիդ. Ես ինչ ա լաց ես լինում, ինչ ա եղել։ Լիդ, Ալբերտը… Ինչ Ալբերտը, ինչ ա եղել։ Չկա Ալբերտը, Լիդ։ Բայց ոնց չկա։ Դենց չկա։ Սպասի, Գոհար, դուք երեք միասին հարսանիքի չէիք։ Հա, հետո Ալբերտ ասեց երեխուն տանեմ տուն ու շուտ կգամ։ Երեկվանց տուն չի եկե, ամբողջ գիշերլիտ։ Լավ, հիմա դու որտեղ ես։ Ալբերտի տանը։ Դե, ես հենց հիմա կգամ այդտեղ։ Արամ, բալես, կներես, որ քնից հանում եմ քեզ, բայց արագ գնա Լևոնի մոտ, հա? Ալբերտը անհետացել է։ Չգիտեմ, բալես, դու գնա Լևոնի մոտ, հա, իրանք հիմա Ալբերտի տանն են։ Ալո, Արոն Հակոբյան, ես… Բալուս։ Ոչ դու քենար ոչ էլ ես։ Հազիվ հասել եմ մտնեմ տուն, մետ լողանամ շորս փոխեմ գամստեղ։ Իկ, մեծ գործի համար արժը մի օր էլ չքնել։ Մեծ գործի, ի՞նչ մեծ գործի։ Աբոյի կորելը դիկ մեծ գործ էր, մարդը կորելը, գոնե գտնելուց մեռած գտնեին։ Լավ է, մանգուստինս խղճից վրա ազդեց, սաղգիշեր գլուխը կախ խեղճու թաղապարում էր պողոսներով։ Ոչինչ, մեծ տղայա, մի երկու օր կթապարի, խեղճանա, հետո կանցնի, ամեն որ հետ ես նայում, մի տարի առաջ անհեր էր, ծանր չի տանի։ Լավ, ինչ ես մտածում, ինչ եղած կլինի։ Դեռ չգիտեմ, բայց որ այսօր էլ չհայտնվի, հույսեր կունենանք, որ լավ կլինի։ Բայց դու ուրիշի դժբախտության վրա ինչ ուրախացողն ես։ Չէ ասի, ուղղակի Աբոյի նմաններին չեմ սիրում, գնաց եկավ բկիս չոքեց։ Էլի չոքեց, այդ մարդիրը տղուն ա պաշտպանում։ Տղուն ա պաշտպանում, 17 տարի բաուր էր, հիմա եկ էլ պաշտպանի։ Մանգուստին պաշտպանել պետ չի հիմա, գիտես, գիտես ինչի, որտև ես կողքը կանգնացեմ։ Լավ է։ Հա, տիկ, այ որ Աբոն մանգուստի կողքին չլինի, մանգուստը մեր կողքին կլինի, այդ ժամանակ մեր ոսկու կարասը կլցվի, հասկանում ես։ Ձև չի հետ, հաստատ ձև չի, մենի փողի կարիք չունի, Հանուն ինչի պիտի։ Հանուն, Հանուն արդարության, Հանուն հանունների, գիտես ինչքան տենց Հանուն բաներ կմտածեմ, Աստված կողքը կանգնած ա, տիկ, ես չի ասի նույնիսկ մտածեմ, սինի վրա մատուցեց։ Ինչ ես տենց նայում։ Մեղք ես գործում, տես բաներ մի ասա։ Ես եմ մեղք գործում, բավեր ես զենքով դնում կրակում ես մարդկանց, մեղք չես գործում, հե՞։ Գիտես մենք երբ ենք մեղք գործը, երբ որ ծնվել ենք, մեղքի տոպրակը վզներիս ենք ծնվել, մի կիլո իսկոմ, մի կիլո ենքոմ էյական չի արդը։ Պաստորեն ինչ է դուրս գալիս, Աբոն չկա, հա՞, ու մենք էլ ուզում էինք, որ Աբոն չլիներ։ Հա, տիկ, ես ուզում եմ, որ Աբոն չլինի, գիտես ինչի, որտեղ որ Աբոն չկա, ես ավելի հանգիստ եմ։ Հար,
Ar ինչ ա եղել? Դնաշը նա զանգեցի ասեցի Թափովիչի սիրտս կանգնես, ինչ ա եղել? Սուրո Լևոնի պապան չկա։ Ոնց թե չկա։ Ուզում ես ասես Էրեկվանից տուն չի գնացել։ Հա սուրո, Էրեկվանից չկա։ Բա քեզ ով ասեց։ Մաման։ Հետաքրքիր տղա, գիտես այդ Լևը։ Մի բերան ոչ զանգումը, ոչ էլ իմանանք ոնց եղավ, ինչ եղավ, գնանք գոնե կող կլինենք։ Հա դե սուրո, ինչ ասի։ Մենք ենք աշխատում, որ մի հատ չզանգեցինք, հարցրինք, ինչ եղավ, ինչ չեղավ։ Ճիշտ ես։ Չնայած դես մտածում եմ, մեծ մարդ է, մկավա գործերով տեղ ա գնացել։ Ես էլ էի տես մտածում, ասեցի առավոտյան զանգեմ Լևոնին, ինեն մաման ավելի շուտ զանգեց ինձ։ Ես տեսնես սուրա, ինչ ա եղել։ Սուրո, ես հիմա ոչ մի բան չգիտեմ։ Արի գնանք հիմա Լևոնի մոտ, հա։ Ըստեղ են։ Չէ, Ալբերտի տանը։ Բայց ինձ թվում ա կարող ա օֆիսում ա մնացել։ Տեսնես հիմա Լևոնը ոնց ա։ Արա, ասում, արի օֆիսով գնանք։ Հիմա մարդ ես, մեկ էլ տեսար կարող է այնտեղ լինեն։ Չէ, սուրո, հիմա գնանք Ալբերտի տուն, հետո որ պետք եղավ գնանք էլի օֆիս։ Լավ, ոնց կուզես, արի գնանք։ Այսինքն ես էսօր կարող եմ թռնել։ Այո։ Շատ լավ։ Սուրջ չնել է պելա մարդը, արի խմենք։ Մի հինդ րոպե գոնը խնդրում ա։ Մենք ժամանակ չունենք, վեր կաց։ Նելի։ Արման, ոնց չունենք ժամանակ, ամբողջ օրը տանն ենք։ Քեզ ա թվում մեզ արդեն օդանավակայանում սպասում են, վեր կաց։ Նելի։ Ինչ։ Ինչ օդանավակայան։ Չհասկացա։ Նելի, դու չգիտես, որ ամուսնական զույգերը ամուսնությունից հետո ինչ-որ մի արարողություն ունեն, այդ կոչվում է Մեղրամիս։ Ինչ։ Ուր ենք գնում։ Ուր ենք գնում։ Կանարյան քզին էր։ Բայց ես չեմ հասցնի հագուստը դնել, դու պիտի նախորոք ասեիր։ Դե չի ոչ մի հագուստ, մենակ հագնեմի հերիքը։ Վեր կաց։ Բա դպրոցը։ Շեկոյան արդեն տվել է իր համաձայնությունը։ Ինչ։ Ինչ-ինչ, ես երեկ իրա հետ խոսել եմ, ու ասեմ քեզ շատ սիրալի կին է։ Վերկաց, վերկաց լավ։ Աման։ Ինչ։ Կատակ ես անում։ Նելի, դե վերկաց, ես կատակ չեմ անում։ Դե նենց բան ասեցիր, որ… Կես լե ինքան անակնկալներ են սպասում, վերկաց։ Չգիտեմ էլ ինչ ասեմ։ Դու սկզբի համար ինձ համբուրի, իսկ մնացած ինքնաթիռում կասես, մենք ընդեղ մենակ ենք լինելու։ Ինքնաթիռում։ Այո։ Ոնց։ Շատ հեշտ։ Վարձել եմ ինքնաթիռին չի եղել։ Ասա, որ ես երազ չի։ Ասա։ Դե, արդեն դու որոշիր, սա երազ է թե ոչ։